Այս ենց են փողել լվացում, տեսեք, ժողովրդյան, նոր առված ասֆալտը, մի քանի ամիս առաջ, այս ենց խալուպես, այս հեղափոխական թավշա, ասֆալտը քանդվում է, այս ենց են փողել լվում, ախր, եթե սա ալներ հին ասֆալտ, բայց հին չի, այս տարի առված նոր ասֆալտա, նոր, այս ենց են երկիրը թալանում, որ առված ասֆալտը, այս ենց նոր ասֆալտը քանդվում, փշրվում է, ու նորից կրկին անգամ գումարներ են վճարում, էս ի՞նչ է, խայտառակությունն է էսի, պարոն Փաշինյան, անցած տարի դուք ասել էիք, Ենքան ասֆալտ ուտեք ու բորդյուր լիզեք, որ Երևանի սամմաքրման հինգամյակը մի շաբաթում կատարենք ու գերակատարենք։ Պարոն Փաշինյան, այս անորակ արված ասֆալտը, որը որոշ ժամանակ հետո քանդվում է, ու որի համար նորից գումար եք վճարում, այս ասֆալտը ով է գալու լիզի։ Բայց չեմ հասկանում, ասենք չես կարող, Նիկոլ Փաշինյան, մարդը մեկի ականջները մի հատ օլոր ես քաղաքապետարանում,